2 տարի առաջ հələ Տավուշը Հայաստան էր։ Հիմա էլ Հայաստան չի։ 3 տարի առաջ ինչ էր։ 3 տարի առաջ էլ Ղարաբաղը էր ապրում, հասկանում ես։ Հասկանում ես, մենք ինչ ցավ ենք քաշարա։ Ինչերի միջով են անցել այս մարդիկ։ Հələ իշի մեջ ինչքան լավ է։ Ու սենց հələ պրոգրեսը շարունակվում է։ Հələ շարունակվում է։ Ասենք 2024-ին Տավուշ տվին, 25-ին Մեղրին տվին, 23-ին Ղարաբաղն էին տվել, 22-ին Սյունիքից տվին, 22-ին Ջերմուկից մի մասը տվին, 21-ից բանը Գեղարքունիքից են շորժամորժ են, ավելորդ բաներ արա, սա սարը ցու ցու դա ուղղակի են։ Սենց կամաց-կամաց դες թեթևացնելով, հələ մեզ մեծ ապագա է սպասում։ Քանի էս մարդիկ իշխանության ղեկին են, արդեն պարզ է, չէ՞, մեզ ինչ է սպասվելու, Պետրոս։ Խաղաղություն։ Հիշեք այդ բառը, լուսը բացում է, պետք է ասեք խաղաղություն։ Կեսօր են ասում, բարևի փոխարեն հիմա, Ալաբաջ ջան, որոշում ընդունեք, ասենք, հենց իրար տենում են, ասում է, խաղաղություն ախպեր, խաղաղություն ախպերս։